Ռուսները ձեր ինչ են, մի հատ մեկը բացատրի, էթնիկական ընդհանրություն ունեք, ինչ ունեք, ոչ մի մշակութային ընդհանրությունը, ոչ, տեսնում եք, որ ռուսական էթնոսի ծագման հիմքերի մեջ ույղուրական, ֆիննո-ույգուրական, մոնղոլ-թաթարական արմատ կա։ Դրա համար նրանք թրքանում են թուրքերի հետ, շուտ լեզու են գտնում։ Եվ մշակութային առումով մեր մշակույթը մինչև ռուսները չկար, թե կար, մենք եվրոպական մշակույթ ստեղծած ժողովուրդ ենք, ոչ թե եվրոպական մշակույթ ունենք, ստեղծած ժողովուրդ ենք արևելյան երանգավորումներով։ Եվ կարևոր է, ասել եմ, կրկնեմ, իրենք պրավոսլավ են, որովհետև ժողովրդի ինքնությունը, ճիշտ է, աթեիզմի տարիները խոտորել են, բայց իրականության մեջ ժողովրդի ինքնությունը դրսևորվում է կրոնի փիլիսոփայությամբ։